Առողջություն երեխաներին ծրագրի շրջանակներում Գերմանական Friedendorf International կազմակերպությունը եւ Հայաստանի Մանկական ասոցիացիան իրականացնում են անվճար բուժզննում։ Ծրագրի շրջանակներում նրանք զննում են երեխաների նախտորոշում նրանց հիվանդությունը եւ այն երեխաները, ում մոտ հայտնաբերվել են հիվանդություններ, որոնք հնարավոր չէ բուժել Հայաստանի պայմաններում, նրանց համար Friedendorf International կազմակերպությունը ստեղծում է Գերմանիայում բուժվելու հնարավորություն։ Ծրագրի շրջանակներում 265 երեխաներ բուժվել են եվրոպական կլինիկաներում, նրանցից 185-ը ստացել են վիրահատական բուժօգնություն։ Սակայն մեր ցանկությունն է, որպեսզի երեխաները այստեղ բուժվեն, քանի որ երբ իրենց ծնողները իրենց կողքին են լինում, բնականաբար այդ պայմաններում երեխաների բուժումն ավելի թեթև է լինում, իսկ եթե պետք լինի, մենք երեխաներին կընդգրկենք։ Արդեն 70-րդ անգամն է, ինչ Friedendorf International կազմակերպության մասնագետները այցելում են Հայաստան։ Պետք է նայեն նորից հայ երեխաների գործերը, երեխաներին, եւ որոշեն, որ երեխաների գործերն են տանելու, որը ուսումնասիրեն նեղ մասնագետները, որից հետո երեխաները ընտրված կմեկնեն բուժման վիրահատության։ Բոլոր այն հիվանդությունները, որոնք հնարավոր չի վիրահատության միջոցով լուծել Հայաստանի պայմաններում, մենք տանում ենք եվրոպական կլինիկաներ։ Մասնագետները նշում են, որ բուժզննումն անցած երեխաները հիմնականում ունեն ուրոլոգիական, սեռական բնույթի եւ վերջույթներին վերաբերող խնդիրներ։ Friedendorf International կազմակերպության մասնագետները Հայաստան են այցելում տարեկան 1 անգամ, իսկ բուժօգնության կարիք ունեցող ընտրված երեխաները մեկնում են տարեկան 2 անգամ։ Օգոստոս եւ փետրվար ամիսներին կախված առաջնահերթությունից նշեմ նաեւ, որ բուժօգնությունն իրականացվում է մինչեւ 14 տարեկան երեխաների համար եւ անվճար, իսկ Friedendorf International կազմակերպությունը համագործակցում է աշխարհի 40 երկրների հետ։ Տաթևիկ Ղազարյան, Կորյուն Ասլանյան, Միքերուստ անկերություն։